Նոր բոմ խաղ Վիվարոյում Տնտանոց գործի դիր հաղթանակներ գրանցելու նոր անվրեպ սենկը Գրակիր հաճույքի համար Գրակակետը Vivaro.am կայք Մերոնք.am կայքի եթերում ես շարունակում եմ Մերոնք շարքը բարև ձեզ Անկախությունից ի վեր, այսինքն սեպտեմբերի 21-ից մինչ օրս շատ ջրեր են հոսել ավելի ճիշտ շատ նորություններ են տեղի ունեցել եւ չգիտեմ ինչքանով կհաջողենք բոլորին միանգամից փորձել անդրադառնալ դրանք մի ընդհանուր գծի մեջ են ինչ որ իմաստով եւ այսպես սկսենք Պուտինի Հայաստան գալուց մի վայնասուն է բարձրացել մի Քոչարյանի կողմնակիցները էսա կտենաս Պուտինը կգա Պուտինը չի գա կպաչի չի պաչի Նիկոլին կամորձատի ինչ կանի կսպանի Քոչարյանին կտեսնի Իսրայել օրիականությունը սրանց կերել է գուցե Իսրայել օրին իր ժամանակի հետ համահունչ ինչ որ մի բան արել է չնայած ես երբեք չեմ ընդունում երրորդ ուժին այսպես ասած անընդհատ ապավինելու տխուր եզրույթը, բայց արի տես, որ Քոչարյանամերձ արարածները մնացել են պապա մանգալու Իսրայել օրիականության տխուր երևույթի տակ ու համառորեն դուրս չեն գալիս։ Պուտինը կգա էլ, կգնա էլ, եկավ էլ, տեսավ էլ, զրուցեց էլ եւ որևէ մեկի մտքով թող չանցնի, թե այսպես ասած մի պետության ղեկավարը մյուս պետության հետ խնդիր կստեղծի, ինչ է թե մի հանցագործ այդ երկրում կա եւ այդ հանցագործի հետ ինքը ժամանակին տվել առել է այսպես ասած։ Անկախ այդ բոլոր երևույթներից պետական շահը միշտ գերագույնն է, իսկ Քոչարյանը հանցագործը պիտի նստի։ Բայց գամ մի անեկդոտից։ Ուրեմն հարսը առավոտյան տեսնում է, որ հավերը մտել են տուն եւ ստարով արտահայտություն է անում, փոխանակ ասենք քշա ասելու այդ հավերին։ Կեսօրը իսկույն կանչում է ուրեմն հարսի մորը ու ասում է պատկերացնում ես խայտարակվեցինք։ Աղջիկդ հավերին քշա ասելու փոխարեն ս էր ասում, ս եղեք գնացեք։ Եվ մայրը խրատում է աղջկան, ասում է աղջիկ ջան Ամոթ չի որ այդպես ես ասել, ասա քշա, իրանք սա կլնեն կգնան։ Հիմի ես ճիշտ ասած չեմ ուզում սա ասեմ, Քոչարյանա սերժական են ոհմակին, որ այսօր ամեն ինչ սևացնում են, ասենք քշա, իրենք սա կլինեն կգնան, բայց սկսենք սկզբից։ Անկախության օրը նշվեց։ Լորեցի մի ընկեր ինձ հեռաձայնեց ու ասաց լորին պղծեցին։ Սերժը եկավ լորի։ Եկավ են տղերքի գերեզմանին, որ 100 տարի չեր եկել, չեր էլ գալու։ Պարզապես էլ տեղ չուներ, բայց ինչու լորի, խիստ վիրավորվեցին։ Սա գրեթե լորեցիքի 90%-ի գնահատականն եմ ձեզ փոխանցում։ Եվ լորի բերողներն էլ Սերժին չունեին այդ սրբությունը, այսինքն փորձում են ինչ-որ խաղեր տալ, կոպեկ չարժեն այդ խաղերը։ Բայց անկախության տոնը նշվեց մեծ շուկով, նշվեց ճշմարիտ, բնականաբար կան նաև բաց թողումներ, բոլորը չի որ գող կլինեն, այնուամենայնիվ մենք տոն ունեցանք, իրական տոն, բոլորս ուրախացանք, սիրեցինք մեր երկիրը եւ դա էր անկախության տոնի խորհուրդը։ Տոնը հասարակ ժողովրդի համար դարձավ իրական տոն եւ ոչ ոք իր մերձավոր գեներալին բարդաչոկից մի նշան ավել չտվեց, ասեց գնա վեկալ, որովհետեւ ոմանց համար, այսպես ասած շքանշանը դարձել էր մանրադրամ, տամ, չտամ, ինչպես տամ, ինչպես չտամ։ Շնորհավոր էլի ու էլի անկախության օրը։ Նիկոլ Փաշինյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեծ հանդիպում ունեցավ հայ համայնքի հետ։ Հայ համայնքում իրոք տոն էր։ Փաշինյանը հրաշալի հանդիպում ունեցավ եւ եւս մեկ անգամ ապացուցեց, որ ինքը համաժողովրդական սեր ու վստահություն է վայելում, մնում է մաղթել, որ այդ վստահությունը ամուր պահի եւ վստահ եմ ամուր կպահի։ Հիմա գանք, այսպես ասած, Պուտինյան հանդիպումներին ԵՏՄ վեհաժողովին, որ այսօր տեղի ունեցավ։ Մեր մեկնաբաններից, այսպես ասեմ, կամ վերլուծաբաններից մեկը, չեմ էլ ուզում կայքի անունը տալ, անիմաստ, այսպես մեկը մյուսին փոխանցելով, խորը վերլուծություն էր արել, որ տարածաշրջանը
շատ անկայուն, ծանր իրավիճակի առաջ է կանգնած։ Եվ մեր փրկությունը ոչ այլ ոչ պակաս Քոչարյան Ռոբերտն է, որին եթե բաց թողնեն, հայ-ռուսական հարաբերությունները կկարգավորվի եւ Քոչարյան Ռոբերտը կփրկի մեզ ապագա էսից։ Էլ չեմ ասում ոչ անհայտ տխրարչակ Վիտալի Բալասանյանը հերթական անգամ երբ տեսավ, որ Պուտինը այնուամենայնիվ գալիս է, պապան գալիս է եւ պապան իրենց, այսպես ասած, մյուս պապային դեռ չի ազատել Բերթից, կարծես թե կոմբինացիան չի ստացվում, ասում է Նիկոլը պիտի գնա եւ այլն։ Ուզում եմ խոսել մեր արտաքին քաղաքականության մասին շատ կարճ։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը այսօր զրոյից արտաքին քաղաքականություն է անելու։ Չգիտեմ ձևակերպումն ինչքան գեղեցիկ եղավ, բայց մենք մինչ այս ունեցել ենք գյադեքի արտաքին քաղաքականություն։ Եվ երբ զարմանում են ռուսները, ամերիկացիք, եվրոպացիք, երբ հանկարծ ասենք թե այսօրվա իշխանությունները ասում են, չէ, այսպես չի զարմանում են, ասում են, լսեք, գյադեք, սաղ կյանքներդ մենք ոնց ասել ենք դուք արել եք։ Հիմա իրոք դուք լուրջ եք ասում, դուք ուզում եք պետություն դառնաք, ահա մեր արտաքին քաղաքականությունը ամբողջովին մերկացած վիճակում է։ Եվ այսօր ըստ էության նորովի ենք սկսում, նոր ենք հանդիպում նոր Հայաստանով, նոր Հայաստանը թող տգեղ չհնչի մեր ականջներին, քանզի մենք հանցախմբերից Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ուզում ենք ազատվենք։ Հանցավոր ռեժիմից ազատվել ենք, հիմա պետք է հանցախմբերից ազատվել, ովքեր պաշտպանում են այս մարդկանց։ Ես միայն իրենց ընտանիքի պաշտպանությունն եմ հասկանում, եթե Քոչարյանի տղաները պաշտպանում են իրենց հորը, բա ինչ անեն, իրենց հայրն է, կամ Սերժի աղջիկները, կամ Փեսամիշիկը եւ այլոք։ Դա իրենց հարազատներն են։ Մնացածը պաշտպանում են վարձով։ Այս վարձու պաշտպանողների ինստիտուտը եւս Հայաստանում պիտի ոչ եւս լինի։ Հակառակ դեպքում մենք խնդիր ունենք։ Այնուամենայնիվ, որ այդքան անամոթ են, ես եւս մեկ անգամ պիտի անդրադառնամ այս մարդկանց։ Պատկերացնում եք ինչ արեց Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը։ Իրենց հարազատներին, իրենց հանցակիցները դարձրեցին։ Քոչարյան Ռոբերտը իր տղաներին երբեք չասաց, որ գողանալը վատ բան է։ Ինքը գողացավ, թալանեց երկիրը, եւ հիմա իրենց տղաները, ասենք Լևոն Քոչարյանը սրբի տեսքով ասում, հայրիկը ասում է, հայրիկը, տղա ջան, հայրիկդ գող է, շարքային հանցագործ, հայրիկդ հազարավոր, այսպես ասած, մարդկանց սնանկացրել է եւ այդպիսի գող է։ Հիմա որ դուք չարչարվում եք, որ սրան նրան փողեր եք տալիս, որ կան դատարանների դիմաց գորան, դա ոչ միտեղ չի անելու։ Ձեր հորը խորհուրդ տվեք, թող ընդունի իր մեղքերը։ Սերժ Սարգսյանի եղբայրներից սկսած բոլորը հանցագործ են, փախած են, եղբոր տղերքն անգամ։ Ահա թե ինչ ունենք։ Եվ հիմա այս արարածները փորձում են խոսել պետությունից, փորձում են խոսել, չգիտեմ, վատ կառավարումից։ Դուք ոչնչացման եզրին եք հասցրել հայ մարդուն, հայ բարոյական արժեքներ, հայ արժեքները, դուք խոսում էիք Նժդեհից, բայց վասակցությունը պես եք պահել ձեզ երկրի ու պետության հանդեպ, այնպես որ խորհուրդ կտամ ձեզ հավաք պահեք, քանզի այլևս ձանձրացնում է ձեր հերոստաեթերներով ձեր քարոզը, արդեն չգիտեք ինչ եք անում։ Իդեպ Անժելա Թոմասյանի հաղորդումը փակեցին եւ վատ արեցին, ասեմ ինչու։ Իմ հանգուցյալ ընկեր Աշոտ Հախինյանը միտեղ հանդիպեցինք մի գրողի, ով ուրեմն բանաստեղծություններ էր գրում, ասենք Պողոսի կամ Պետրոսի մասին, փոքրիկ մի բրոշուր տպագրում եւ հետո բերում Պողոսին ասում մի 100,000 դրամի առ էլի։ Այդպես մարդիկ ամոթուդ է իրենց անունը գրված էր, առնում էին, այս մարդն էլ ապրում էր։ Մի օր հանդիպեցինք մի սեղանի շուրջ, Աշոտ Հախինյանը ծանոթացավ այդ մի քանի տող գրած բանաստեղծություններին ու ասաց այդ գրողին ես ուզում եմ ձեր կենացը խմեմ։ Սա հալվեց, ասեց իրոք պարոն Հախինյան, ասեց հա, դու քու այս գրած բանաստեղծությունների բրոշուրով ապացուցեցիր, թե ինչպես չի կարելի գրել, էսի մեկը էլ չգրես։ Անժելա Թոմասյանի հաղորդումը եւ նոմատիպ հաղորդումները պիտի մնան որպես չարիքի խորհրդանիշ, որ մենք տեսնենք, որ վատը կա, ինչու եք փագում, թողեք շարունակի ճղճղալ։ Պուտինը եկավ, Պուտինը գնաց, Հայաստանում ոչինչ տեղի չունեցավ, մենք շարունակելու ենք ուրեմն ապրել, առողջացնել մեր հասարակությունն ու երկիրը, մենք դրա կարիքն ունենք։ Իհարկե չմոռանանք նաև ոչ անհայտ Ռաֆին էլ է եկել,
Երանի չգար։ Եկավ ինչ ասաց, ինչու ասաց, հիշեց, որ նախագահին, երկրորդ նախագահին ցերպակալել են ու աման թերսպանությունները հաստատված չեն։ Ահա Ռաֆի Հովանեսյանի կերպարը։ Սփյուռքը, այսպես ասած, որոշել էր կաղամբ ցանել Սփյուռքի մեծահարուստները, բայց դդուն դուրս եկավ։ Ես ցավում եմ, բայց սա է մեր իրականությունը, Ռաֆու համար էլ վշտանալ պետք չէ, պետք է համառորեն առաջ գնալ, առաջ նայել եւ առողջ նայել։ Կհանդիպենք հաջորդիվ։ Ցտեսություն։